Կինոն պետք է առաջացնի մտածելու ցանկություն։ Ռոբին Ռայթ։ Ու դարձյալ տեղեկատվական տեխնոլոգիաների մասին։ Նկատում ենք մենք արդյոք, թե դրանք ինչպես են անդրադառնում մեր երեխաների վրա։ Թվում է, թե թեման բազմիցս է արծարծվել. անուշադրություն, կախվածություն, ագրեսիվություն, իրականության վիրտուալ ընկալում։ Խոսքս դրա մասին չէ։ Ոչ, լավ իմաստով։ Ինչպես են տեղեկատվական տեխնոլոգիաները անդրադառնում մեր երեխաների վրա։ Փոքրիկները հեշտությամբ հաղորդակցվում են ռուսերեն, անգամ անգլերեն բառեր գիտեն։ Հասկանում են ֆիզիկական և քիմիական երևույթների էությունը։ Խոսում են տիեզերքի և աստվածաբանության մասին։ Իսկ որտեղից է այդ տեղեկատվությունը։ Արդյոք այդ մենք ենք այնքան լավ ծնող, որ այդ ամենը բացատրել ենք մեր երեխաներին։ Ցավոք սրտի ոչ։ Զանազան ֆիզիկները, սմիշարիկները, գիտունիկներն ու այլ մուլտիպլիկացիոն հերոսներն են այսօր մեր երեխաների ուսուցիչները։ Այդքանը տարական ուղակի մասին։ Իսկ միջին ուղակում արդեն ընդամենը մի փոքր ուղղորդում է պետք, և ահա արդեն մեր դպրոցականները կգտնեն ցանկացած հարցի պատասխանը։ Կեցցե օքեյ Google-ը։ Եվ միթե մենք չենք նկատում, որ այս երեխաների համար կրթական մեր մեթոդները այլևս արդյունավետ չեն։ Նրանք ստեղծված չեն սահմանափակումների, պարտադրանքների և համեմատությունների համար։ Նրանք նոր դարաշրջանի ծնունդ են և օգտվում են իրենց ազատության իրավունքից։ Ուղղակի ցավոք սրտի շատ հաճախ նրանց ազատությունը սահմանափակվում է հեռախոսների և համակարգիչների հեռավորությամբ։ Ծնողի հետաքրքրությունը հեռախոսի նյութով դիտվում է որպես անձնական վիրավորանք և ազատության ոտնահարում։ Սակայն այդպիսի չակերտավոր ոտնահարումը իրականում անհրաժեշտություն է։ Հեռախոս երեխա ծնող եռյակում մեծը մենք ենք, և մենք պետք է ուղղորդենք այդ անկախտելի ընկերությունը։ Իդեպ ընկերության մասին։ Երբ եք դուք վերջին անգամ փողոցում զբոսնող, իրար հետ զրուցող դեռահասներ տեսել։ Իհարկե տեսել եք, սակայն ոչ իրար հետ զբոսնող, այլ կող կողքի քայլող և հեռախոսների հետ շփվող։ Կասեք մեղավորը տեխնոլոգիաներն են։ Կարծում եմ ոչ։ Ամեն դեպքում մեղավորը մենք ենք։ Երեխաների համար պետք է հետաքրքրություններ ստեղծել, շփվել նրանց հետ, համատեղ հիշողություններ ձևավորել, իսկ տեխնոլոգիաները թող նպաստեն միայն նրանց զարգացմանը։ Պատերազմից հետո մենք հաճախ էինք դասարանով կինոթատրոն գնում։ Մեզ մեր ուսուցիչներն էին տանում, և դա շատ բարի ավանդույթ էր։ Ընկերասիրություն, համատեղ տպավորություններ և հիշողություններ սերմանող ավանդույթ։ Վերջին ժամանակահատվածում կարծես մենք վերադառնում ենք այդ ավանդույթին։ Պարբերաբար թատերական ներկայացումներ և կինոդիտումներ են կազմակերպվում դպրոցականների համար։ Այս անգամ էր կինոյի և հեռուստատեսության զարգացման հայկական հիմնադրամի, երեխաների և պատանիների համար Ռոլան Բիկով ֆոնդի նախաձեռնությամբ և Արցախի Հանրապետության կրթության, գիտության և սպորտի նախարարության ու Ալեքս Կադեն կինոթատրոնի աջակցությամբ Ռոլան մանկապատանեկան ֆիլմերի 14-րդ միջազգային փառատոնի շրջանակում 6-ից 16 տարեկան աշակերտների համար կինոշաբաթ կազմակերպվեց։ 5 օր, 5 սեանս։ Շատ ուրախ եմ, որ կրթության նախարարությունը կազմակերպել է կինոդիտում մեր աշակերտների համար։ Սա նաև վերականգնում է մեր հին ավանդույթները։ Նաև ուրախալի է, որ երեխաները միաժամանակ կկտրվեն համակարգիչներից, հեռախոսներից։ Եթե Մաշան և Արչը, Միշապագորգի գաղտնիքը, Բրեմենյան ավազակները, Ուրֆին ու իր փայտե զինվորները հաճելի ժամանց էին 6-ից 10 տարեկան երեխաների համար, ապա կանչ երկարամետրաժ խաղարկային ֆիլմը հենց դեռահասների համար էր։ Ֆիլմ, որ մանուկների աչքերով է ներկայացնում ցեղասպանությունը, առանց արյուն և արդյունք փոխանցելով մեր մեծ ցավի ողջ ներկապնակը։ Քրիստոս հարյավի մերելոց, դե գուզես, որ դունը ճրակը միշտ վարմնա ու բատվով ապրիս, պետք է զինվորը լաս և թող չդաս, որ օդարը դիրե քո սրբություններում։ Զինվոր չլասնե, ամեն բան կգործունես։ Լայքես ինձ զարդեր եմ գիտի։ Հալավը կա է, որ լավ թալանի օրի։ Մեզ համար կարևորն այն է, որ Կուրկասկյարը մարդ սպանել իմանա, փորձապել իմանա։ Արիացիր դղաս։ Աղբյուրին կոմեք գնա, շուն չանդիպի։ Հայ աղջիկը ամեն բան պիտ գրնա։ Լավաշալ պիտի եփե, կարբետալ պիտի քործե, որ վաղը եթե ուրիշին տուն հարս երթա, ամոթով չմնա։ Ու եղբայրներ, որ չարթեն հրաշքով պրգվեցան, հիմա խումբեր կազմած մեր վրեժը գլուծե։ Հասիր անոնց դրաս, կուգին հերտնալ հասավ, անոնք քեզի գիգանչեն։ Մեր հույսը
դուք պիտի լինաք։ Ես սարն եմ, որ դուք եք։ Բարեկուտեր, քո հայրական սերը թողան բագասը լինա մեր ընտանիք են, մեր զավակները, մեր ժողովուրդը։ Փոքրիր ավաս, մենք պետք է սկիզբ դնենք մեծ Թուրանի իրականացման գործընթացին։ Թուրքասկարը պետք է հոգով ուժեղ լինի, որ կարողանա անխնակ օտորել, արյուն թափել, սպանել անհավատներին։ Նա էր, որ նույնը չկրկնվի։ Պետք է այլև նրանց տներն ու կալվածքները, չնայելով ոչ ծերերին և ոչ մանուկներին։ Այ, պետք է դուրները քանդի, ճաղ! Եթե ֆիլմի առաջին րոպեներին ես դեռ մեկընդ մեջ հեռախոսների լույս և քչփչոց էի լսում, ապա քիչ անց արդեն մեր դպրոցականները թաքցնում էին դեմքը տեսախացիկից, ակամայից հսող արցունքները թաքցնելու համար։ Իրենց հասակակցի ցավը նրան ծանոթ է, հասկանալի, ըմբռնելի։ Ցասումը տարիքին համապատասխան, վճռականությունը համոզված եմ ևս։ Թուրքեր են խոստի, գյավուր։ Մեր երեխաները դեռ ամաչում են արցունքներից, արցունքներից, որ հայրենասիրության, հայասիրության արտահայտություն են։ Նրանց ժամանակ է պետք զգացմունքները խաղաղացնելու և եզրակացություններ անելու համար։ Հենց դրա համար էլ չէին կարողանում նրանց հարցեր տալ։ Յուրաքանչյուրի հայացքը հուզված էր և խուսափող։ Կարծում եմ, այդ պահվածքը խոսքերից էլ խոսուն է։ Ինձ շատ ուրեմն կապ խ ֆիլմը և ես շատ կուզենայի, որ այսպիսի ֆիլմեր լինեն շատ հաճախ, շատ հուզիչ էր։ Չգիտեմ, պրոստը հայերիս համար այս ֆիլմը, ինձ համար դա շուտ, իմ սրտին կպել էր այդ ֆիլմը, չգիտեմ ես։ Շատ շնորհակալություն նման ֆիլմ ցուցադրելու համար, շատ կցանկանայի նման ֆիլմեր շատ լիներ, և յուրաքանչյուր հայ պետք է իմանանք և շարունակենք այս ավանդը, որպեսզի այսպես էլ շարունակվի հայազգը ապրել։ Շատ շնորհակալություն։ Վարդանը ստիպեց նրանց վերհիշել պատմության դասագրքի էջերը, դեպքեր, որ գուցե նրանց համար հիշվող չէին։ Այսօր համոզված եմ, նրանք դարձյալ կդիմեն իրենց անբաժան հեռախոսների օգնությանը, սակայն կպնտրեն Ադանայի և Քեսաբի կոտորածների մասին պատմող նյութերը, որտև այս կինոդիտումը հայոց պատմության լավագույն դասն էր։